Բարև ձեզ, հարգելի բասկետբոլասերներ, այսօր կմրցեն միազդեմ Foxes և Green Team բասկետբոլային թիմերը։ Ներկայացնեմ թիմերի մասնակիցներին։ Green Team համար 0 Լևոն Ասլանյան, 1 Հարություն Երանյան, 2 Մանո Հալաջյան, 4 Վարազատ Սարգսյան, 11 Դավիթ Թովմասյան, 15 Վազգեն Առաքելյան, 21 Արագա Սիմոնյան, 23 Հարութ Թահմասյան, 24 Արամ Պապիկյան, 45 Լևոն Փիլոյան, 77 Դավիթ Կարեյան և Foxes համար 1 Կարեն Դադայան, 3 Հարություն Եսայան, 8 Վարանդ Մոսիսյան, 14 Արտուր Վարդանյան, 19 Դավիթ Հովհաննիսյան, 24 Մելիք Դավիյան, 32 Ռադիկ Հայրապետյան և 44 Էդմոն Սարգսյան։ Դե ինչ, հետևենք խաղին։ Գնդակը անցնում է Green Team-ի բասկետբոլիստների և Թովմասյանը վրիպում է օղակի տակից, Եսայանն է վերցնում գնդակը, շարժում է առաջ, խաբում է Սիմոնյանին, ինչպիսի փոխանցում էր պատրաստվում իրականացնել Եսայանը, բայց դուրս է գալիս գնդակը, պահում են իրենց մոտ Foxes-ի բասկետբոլիստները գնդակը, ստանում է Մոսիսյանը գնդակը, թողնում է Եսայանին, Սիմոնյանն է պաշտպանվում Եսայանի դեմ, օգնության է հասնում Մոսիսյանը, կրկին ստանում գնդակը, առաջ է շարժվում, փոխանցում Մելիք Դավեյանի և Էնտուան չի կարողանում վաստակել Դավեյանը, բայց երկու տուգանային նետում կիրականացնի։ Անհաջող էր Դավեյանի առաջինը, տեսնենք ինչպիսին կլինի երկրորդը։ Երկուսից մեկ Դավեյանի կողմից, գնդակով Green Team-ի բասկետբոլիստներն են, գնդակով Սարգսյանն է, փոխանցում դեպի Փիլոյան, Փիլոյանն էլ թողնում է Սիմոնյանին, առաջ է շարժվում Սիմոնյանը, թողնում է կրկին Փիլոյանին, Մանոն է ստացել գնդակը, հետ փոխանցում դեպի Սիմոնյան, երեքից չի փորձում Սիմոնյանը և Հալաջան վրիպում է միջինից, Եսայանն է գնդակով, առաջ է փոխանցում դեպի Մոսիսյան, երեքից կարող է փորձել և փորձում է, բայց վրիպում Արանտ Մոսիսյանը, Սիմոնյանն է գնդակով, փոխանցում է Փիլոյանին, երեքից Թովմասյան, բացում է Green Team-ի հաշիվը Թովմասյանը իր 3 միավորանոցով, Եսայանն է գնդակով, առաջ է շարժվում, փոխանցում է Մոսիսյանին, Դավեյան, թողնում է Վարդանյանին, Վարդանյանը կորցնում է գնդակը և Թովմասյանն է գնդակով, փոխանցում Սիմոնյանի, երեքից չի փորձում, թողնում է օղակի տակ Հալաջանի և կրկին անհաջող նետում Հալաջանի կողմից, Մոսիսյանն է գնդակով, թողնում է Դադայանին, առաջ է շարժվում Դադայանը, երեքից կփորձի և հաջող էր Դադայանի երեքը, պատասխանում է Թովմասյանի 3 միավորին Կարեն Դադայանը, թիմին նվիրում է երեքը, հաշիվն է 3-4 օգուտ Foxes-ի։ Փիլոյանն է գնդակով, փոխանցում է Սիմոնյանին, Մոսիսյանն է պաշտպանություն ցույց տալիս նրա դիմաց, ներողություն, Թովմասյան և կրկին 3 միավոր Թովմասյանի կողմից, արդեն երկրորդ անընդմեջ երեքն է Թովմասյանը իրականացնում, Եսայանն է գնդակով, առաջ է շարժվում, փոխանցում է Դավեյանին, կփորձի միջինից Դավեյանը և դուրս է գալիս գնդակը օղակից, փոխանցում է Վարդանյանին, Դավեյանը կրկին գնդակով, նկատում է Մոսիսյանին, Եսայան երեքից, անհաջող էր այս անգամ Եսայանի փորձը, Փիլոյանն է գնդակով, փոխանցում է Թովմասյանին, Դադայանն է նրան դիմավորում, օգնության է կանչում Սիմոնյանին, Թովմասյանը ստանում է Սիմոնյանը գնդակը, չի թողնում գնդակը Փիլոյանին, միայնակ առաջ է շարժվում և հաջողության չի հասնում, Դավեյան անմիջապես առաջ է ուղարկում գնդակը նկատելով Դադայանին, բայց որսում է գնդակը։ Փիլոյանը պայքարում է Մոսիսյանը գնդակի համար, բայց չի կարողանում հաջողության հասնել, երեքից վրիպում է Սիմոնյանը, Վարդանյանն է գնդակով, սպասում է թիմակիցներին, ստանում է Մոսիսյանը գնդակը և թողնում է Վարդանյանին, Թովմասյանն է գեղեցիկ պաշտպանություն ցույց տալիս Վարդանյանի դիմաց, առաջ է շարժվում Վարդանյանը, թողնում է Եսայանին, օղակի տակից, շատ գեղեցիկ խաղացին միանց այդ Ֆոքսիսի երկու բասկետբոլիստները եւ փոփոխություն կլինի Ֆոքսիսի կազմում, դաշտից հեռանում է Արտուր Վարդանյանը, դաշտ է մտնում Ռադիկ Հայրապետյանը եւ գնդակը Green Team-ին է, Սիմոնյանն է գնդակով, փոխանցում Փիլոյան, առաջ է շարժվում Փիլոյանը եւ կորցնում է գնդակը, հնարավորություն տալիս Ֆոքսին իրականացնելու հերթական հարձակումը եւ խլում է գնդակը։ Վարազդատը առաջ է շարժվում միայնակ եւ կանոնների խախտում է արձանագրվում։ Ստանում է գնդակը Հալաջյանը, օղակի տակից, ինչպիսի պաշտպանություն է ցույց տալիս Մելիք Դավեյանը եւ Ռազիկ Հայրապետյանը, չթողնելով Հալաջյանին անգամ շարժվել։ Մոսիսյանն է գնդակով, չի թողնում Դադայանին, թողնում է Հայրապետյանի 3-ից, վրիպում է Ռադիկը, Վարազդատն է գնդակով, փոխանցում դեպի Թովմասյան, 3-ից երրորդ նետումն է իրականացնում Թովմասյանը խաղի ընթացքում եւ 2-ից 1 արդյունավետությունն է Թովմասյանի մոտ։ Հաշիվը հավասար է, 6 րոպե մնում առաջին քառորդի ավարտին։ Եսայան 3-ից վրիպում է Եսայանը, Դադայանն է օղակի տակից հասնում եւ փրկում է իրավիճակը, բերելով 2 միավոր։ Վարազդատն է գնդակով, անցնում է կիսադաշտը, փոխանցում է Հալաջյանին, Դավեյանն է Հալաջյանի դիմաց պաշտպանություն ցույց տալիս, հասնում է նաև Եսայանը եւ վրիպում է Հալաջյանը միջինից իր նետումը։ Սիմոնյանն է գնդակով, առաջ է շարժվում Սիմոնյանը, 3-ից չի փորձում, թողնում է Հալաջյանի եւ շատ անհաջող էր Հալաջյանի նետումը, կարճ էր եւ թույլ։ Գնդակը Ֆոքսիսինն է, Եսայանն է գնդակով, առաջ է շարժվում Եսայանը, անցնում կիսադաշտը, Կարեն Դադայանն է ստանում գնդակը, Մոսիսյանին չի թողնում, փոխանցում Եսայանին, Եսայանն էլ թողնում է այժմ Մոսիսյանին եւ վրիպում է 3-ից։ Վարանդը ավարտում է 24 վայրկյանը, Սիմոնյանն է գնդակով, առաջ է շարժվում Սիմոնյանը եւ ավելորդ քայլ Սիմոնյանի կողմից, գնդակն անցնում է Ֆոքսիսին, Եսայանն է գնդակով, օգնության է հասնում Դադայանը, ստանում է գնդակը, փոխանցում Մոսիսյան, Մելիք Դավեյան, Եսայանն է վերցնում, թողնում է Հայրապետյանին 3-ից, անհաջող է Ռադիկի նետումը եւ չի հաշվում գնդակը մրցավարը, կանոնների խախտում կար եւ գնդակն անցնում է Green Team-ին, Թովմասյանն է գնդակով, փոխանցում դեպի Վարազդատ եւ օղակի տակից 2 միավոր է բերում թիմի համար, հաշիվը հավասարեցնելով։ Եսայանն է գնդակով, փոխանցում Կարեն Դադայանին, թույլ չի տալիս Սարգսյանը, առաջ նետում իրականացնել 3-ից Դադայանին, բայց առաջ շարժվելով Դադայանը հաստատում է end one։ Տեսնենք ինչպիսին կլինի տուգանային գծից Կարենի նետումը։ Եվ 2 միավոր է բերում Դադայանը թիմի համար։ Թովմասյանն է գնդակով, փոխանցում Հալաջյանին եւ չի թողնում Մոսիսյանը հաջող նետում իրականացնել Հալաջյանին, Եսայանը գնդակով առաջ է շարժվում եւ հաջողության չի հասնում, դուրս է գալիս գնդակը Եսայանից։ Փոփոխություն կլինի Green Team-ի կազմում, դաշտից հեռանում է Մանո Հալաջյանը, դաշտ է մտնում Հարությունը։ Թովմասյանն է գնդակը ստանում, փոխանցում Սիմոնյանի, 3-ից չի փորձում Սիմոնյան, օգնության է հասնում Հարությունը, կրկին ստանում է գնդակը եւ կանոնների խախտում։ Սարգսյանը գնդակով դուրս է բերում գնդակը դաշտից։ Հայրապետյանը ստանում է գնդակը Փիլոյանը, թողնում է Սարգսյանին, 3-ից վրիպում է Վարազդատը եւ կանոնների խախտում է արձանագրվում։ Խախտում է Մելիք Դավեյանը եւ տուգանային գծից 2 նետում է պատրաստում իրականացնել Հարությունը։ Անհաջող էր առաջինը, տեսնենք ինչպիսին կլինի երկրորդը։ Եվ երկու նետումներն էլ անհաջող էին, ստանում է գնդակը Եսայանը, փոխանցում է Հայրապետյանին, Հայրապետյանն էլ թողնում է Դավեյանին, 3-ից անհաջող էր Մելիքի նետումը, Մոսիսյանը գնդակով փոխանցում է Կարենին, կրկին Դավեյան եւ խլում է գնդակը, Թովմասյանը փոխանցում է Սարգսյանին եւ հեշտ 2 միավոր բերում է Green Team-ը հաշվին եւ հավասարեցնում է հաշիվը, 1 րոպե մնում առաջին քառորդի ավարտին, Դադայանը գնդակով փոխանցում Մելիքին եւ գնդակը մնում է Ֆոքսիսի մոտ, 3-ից Հարություն Եսայան, հաջող էր նրա նետումը, Փիլոյանն է գնդակով փոխանցում Վարազդատին, Վարազդատը միջինից կփորձի, վրիպում է միջինից, Դադայանը անմիջապես առաջ է շարժվում եւ նկատում է նրան Մոսիսյանը օղակի տակից 2 միավոր բերում էր իրենց թիմի համար, փորձում է խլել Եսայանը, չի հաջողվում, 3-ից Սիմոնյանը կնետի եւ անհաջող էր նետումը։ Մոսիսյան անմիջապես առաջ է ուղարկում, բայց շատ ուժեղ է նրա փոխանցումը։ Փիլոյանն է գնդակով, 20 վայրկյան է մնում առաջին քառորդի ավարտին, ժամանակ է խլում Փիլոյանը, որպեսզի հնարավորություն չտա եւս մեկ հարձակում իրականացնել մրցակցին, վրիպում է Թովմասյանը 3-ից, կարող էր փորձել Փիլոյանը եւ բլոկ Մոսիսյանի կողմից, պետք էր անմիջապես, կարծում եմ, իրականացնել նետումը եւ ավարտվում է ժամանակը, հաշիվն է 10-15 օգուտ Ֆոքսիսի, կվերադառնանք երկրորդ քառորդին։ Դե ինչ, սկսվում է երկրորդ քառորդը, գնդակը Ֆոքսիսի բասկետբոլիստներն են անմիջապես իրականացնում են առաջին նետում Հայրապետյանը, բայց անհաջող։ Պապիկյանն է դաշտում, ինչպես նաև Դավիթ Կարեյանը։ Տեսնենք ինչպիսին կլինի, ինչպես կազդի այս փոփոխությունը։ Թիմի համար առաջին նետումն է իրականացնում խաղում պարոն Պապիկյանը, բայց անհաջող։ Եսայանն է գնդակով, փոխանցում է Դադայանին եւ կանոնների խախտում կար։ Գնդակը Ֆոքսիսինն է, կողքից Ռադիկ Հայրապետյանն է գնդակը մտցնում դաշտ եւ կրկին կանոնների խախտում։ Խախտում է կանոնները Արթուրը։ Եսայանն է գնդակով, օգնության է գալիս Դադայանը ստանում է գնդակը, փոխանցում է Եսայանին, 3 վայրկյան է մնում։ Հարձակման ավարտին նետում է հարկավոր և ուշացրեց Վարանդը։ Նետումը Վահրամի գնդակով առաջ է շարժվում, սպասում է թիմակիցներին, թողնում Սիմոնյանին, Դավիթ Կարեյան առաջ է շարժվում, դուրս է գալիս գնդակը։ Մովսիսյան, ներողություն, Կարեյանից էլ դուրս եկել գնդակը և գնդակ անցնում է Ֆոքսիսին, Հայրապետյանն է գնդակով, փոխանցում է Եսայանին, պաշտպանվում է նրա դիմաց Պապիկյանը, Եսայանը ստանում է կրկին գնդակը և կանոնների խախտում, խախտում է կանոնները կրկին համար 23 Արտուրը, Եսայան փոխանցում է Ռադիկին և օղակի տակից անհաջող էր Ռադիկի փորձը, Մանոն է գնդակով, ստանում է Սիմոնյանը գնդակը, միայնակ առաջ է շարժվում և end one Սիմոնյանի կողմից, տեսնենք ինչպիսին կլինի, տուգանային գծից նետումը։ Անհաջող էր Սիմոնյանի նետումը, Եսայանն է գնդակով, փոխանցում է Մովսիսյանին, ստանում է Դադայանը և չի կարողանում ավարտին հասցնել։ Դադայանը հարձակումը, Պապիկյանն է գնդակով, առաջ է շարժվում, ինչպիսի փոխանցում դեպի Դավիթ Կարեյան, Դավիթն էլ թողնում է Սիմոնյանին և անհաջող էր Սիմոնյանի նետումը, վերցնում է ռիբաունդը Արթուրը և ավելացնում է 2 միավոր։ Եսայանն է գնդակով, դիմավորում է նրան Պապիկյանը, փորձում է խլել և այո, խլում է գնդակը, խախտում չի արձանագրվում, Դավիթ Կարեյան և կանոնների խախտում կար, փոփոխություն Ֆոքսի կազմում, Ռադիկ Հայրապետյանին փոխարինում է Արտուր Վարդանյանը, Արտուրն է գնդակով փոխանցում դեպի Մանո և կանոնների խախտում, խախտում է կանոնները Վարանդ Մովսիսյանը և տուգանային գծից երկու նետումով հանդես կգա Մանո Հալաջյանը։ Ներողություն, չէր լրացել տուգանայինները և կողքից ուղղակի շարունակում են Green Team-ի բասկետբոլիստները։ Եսայանն է գնդակով անմիջապես ուղարկում է առաջ դեպի Արթուր Վարդանյան և բլոկ շոտ հակառակ կողմում, ստանում է գնդակը Մովսիսյանը, նրա դիմաց պաշտպանվում է Կարեյանը և օղակի տակից երկու միավոր է բերում Մելիք Դավեյանը, Կարեյան է գնդակով, երեքից է փորձում Կարեյանը, բայց հաջողության չի հասնում։ Ֆոքսիսին է գնդակը, Եսայանը առաջ է ուղարկում կրկին, ստանում է գնդակը Վարդանյանը և դուրս է գալիս գնդակն օղակից, Սիմոնյանն է գնդակով, դիմավորում է նրան Վարդանյանը, Պապիկյան երեքից չի փորձում, թողնում է Արտուրին, ներողություն, Հարությունին և երկու միավոր Հարությունի կողմից, այս անգամ առաջ չի ուղարկում Եսայանը գնդակը, հենց ինքն է բերում հաջորդ կիսադաշտ, մյուս կիսադաշտ և խլում է գնդակը Սիմոնյանը, բայց ոտքին էր դիպչել գնդակը, Եսայանն է գնդակով, օղակի տակից երկու միավոր է բերում թիմի համար Եսայանը, Կարեյանն է գնդակով, փակում են երկու բասկետբոլիստները Կարեյանին, բայց հաջողվում է փոխանցումն իրականացնել Մանո Ալաջյան և ավելորդ քայլ։ Փոփոխություն Green Team-ի կազմում, դաշտ է մտնում Վազգեն Առաքելյանը, դաշտից հեռանում է Մանո Հալաջյանը, ինչպես նաև դաշտ է մտնում Թովմասյանը և դաշտից հեռանում է Վահրամ Պապիկյանը։ Գնդակը Ֆոքսիսինն է, Մերիկ Դավեյանն է դաշտ մտցնում գնդակը, փոխանցում Եսայանի, Եսայանը թողնում է Վարդանյանին, Դադայանն է ստանում գնդակը, առաջ է շարժվում, թողնում է Մոսիսյանին և դուրս է գալիս գնդակը դաշտից, գնդակը Green Team-ինն է, Գնդակով Հարազատ Սարգսյանն է, փոխանցում Թովմասյանին, Թովմասյանն էլ չի փոխանցում Սիմոնյանին եւ ստանում է գնդակը։ Սարգսյանը միջինից վրիպում, Եսայանն է գնդակով, փոխանցում դեպի Վարդանյան, ստանում է Վարդանյանը, թողնում է Դադայանին, Դադայանն էլ թողնում է Մոսիսյանին, կրկին Դադայան 3-ից, հաջող էր Կարենի նետումը, բերում է 3 միավոր թիմի համար, Թովմասյանն է գնդակով, փոխանցում է Կարեյանին, Կարեյանն էլ առաջ է շարժվում, փոխանցում է Սարգսյանին, միջինից, այս անգամ նույնպես վրիպում է Սարգսյանը եւ դուրս է գալիս գնդակը դաշտից, մնում է Green Team-ի մոտ, Սարգսյան փոխանցում է Կարեյանին, առաջ է շարժվում, թողնում է Թովմասյանին եւ միջինից վրիպում է Թովմասյանը, կրկին վերցնում է գնդակը Կարեյանը, թողնում է Հարությունին եւ օղակի տակից վրիպում է Հարությունը, բայց կրկին իրենց մոտ են պահում եւ կանոնների խախտում։ Խախտում է Մոսիսյանը կանոնները եւ տուգանային գծից երկու նետում Հարությունի կողմից։ Այժմ կտեսնենք սա Մոսիսյանի երկրորդ տուգանքն էր։ 4 րոպե է մնում առաջին խաղակեսի ավարտին, անհաջող էր առաջին նետումը, հաշիվն է 16-22 օգուտ Ֆոքսիսի բասկետբոլիստների եւ երկրորդը նույնպես անհաջող էր, այսօր տուգանային գծից անհաջող են Հարությունի նետումները, ոչ մի հաջող նետում չունի։ Մոսիսյան 3-ից հաջող էր Վարանդի նետումը։ Գնդակով Կարեյանն է, փոխանցում է Սարգսյանին, առաջ է շարժվում, բերում է 2 միավորը Սարգսյանը։ Կարեյան շատ ուժեղ էր Կարենի նետումը դեպի Արթուր Վարդանյան եւ գնդակով է Թովմասյանը, դիմավորում է նրան Կարեն Դադայանը, փոխանցում դեպի Սիմոնյան, ստանում է Վարազդատը, թողնում է Թովմասյանին, Կարեյան թույլ էր նրա նետումը, խլում է գնդակը Սարգսյանը, առաջ է շարժվում, փոխանցում է Թովմասյանին, 3-ից չի փորձում Դավիթը եւ օղակի տակից հաստատում է երկու տուգանային նետման հնարավորություն։ Եվ կրկին խախտման հեղինակը Մոսիսյանն էր։ Սա նրա երրորդ տուգանքն էր, տեսնենք ինչպիսին կլինի Թովմասյանի առաջինը, հաջող էր առաջին նետումը։ Ինչպիսին կլինի երկրորդը եւ 2-ից 2 Թովմասյանի կողմից փոփոխություն Ֆոքսիսի կազմում, դաշտ է մտնում Էդմոնը, դաշտից հեռանում է Մոսիսյանը։ Դադայան է գնդակով, առաջ է շարժվում եւ վաստակում է 2 միավորը։ Կարենը Փիլոյանն է գնդակով, փոխանցում դեպի Սիմոնյան, 3-ից վրիպում է Սիմոնյանը, Կարեյան եւ end one։ Ներողություն, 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 ավելորդ քայլ էր Կարեյանի կողմից։ Սարգսյանն է գնդակով, խաբում է Փիլոյանին եւ այստեղ նույնպես ավելորդ քայլ։ Թովմասյան 3-ից վրիպում է Թովմասյանը, կրկին ինքն է գնդակով, փոխանցում է Կարեյանին, առաջ է շարժվում, թողնում է, փորձում է փոխանցել գնդակը Թովմասյանին, բայց խլում է գնդակը Եսայանը, փոխանցում Սարգսյանին, Եսայան 3-ից անհաջող էր Հարությունի 3-ից նետումը, Սարգսյան եւ կանոնների խախտում, խախտում է կանոնները Փիլոյանը եւ տուգանային գծից 2 նետում կիրականացնի Էդմոն Սարգսյանը։ Անհաջող էր առաջինը։ Տեսնենք ինչպիսին կլինի երկրորդը եւ 2-ից 1 Սարգսյանի կողմից գնդակով։ Սարգսյանն է փոխանցում դեպի Սիմոնյան, Սիմոնյանն է թողնում է Փիլոյանին, Թովմասյան փոխանցում է Սիմոնյանին, առաջ է շարժվում Սիմոնյանը 3-ից կփորձի եւ անհաջող էր նետումը։ Կարեյանն է գնդակով։ Նրա դիմաց պաշտպանում է Էդմոնը, հաջողում է փոխանցել Թովմասյանին, 3-ից կփորձի Թովմասյանը եւ անհաջող էր, Կարենն է վերցնում գնդակը, անցնում է կիսադաշտը միայնակ, ոչ, փոխանցում է Դավեյանին, Եսայանն է գնդակով։ Եվ կանոնների խախտում, խախտում է կանոնները Վարազդատ Սարգսյանը և տուգանային գծից երկու նետում կիրականացնի Հարություն Եսայանը, լրացել է Green Team-ի թիմային տուգանքները և երկրորդ նետումով կավարտվի առաջին խաղակեսը։ Հաջող էր Եսայանի երկրորդ նետումը, հաշիվն է 20-28, օգուտ Ֆոքսիսի, կվերադառնանք երկար ընդմիջումից հետո։ Դե ինչ, սկսվում է երկրորդ խաղակեսը, գնդակով Green Team-ն է, Փիլոյանն է գնդակով, փոխանցում է Պապիկյանին, դիմավորում է նրան Մովսիսյանը, ստանում է գնդակը Թովմասյանը, Հալաջյան, առաջ է շարժում Հալաջյանը, հենց ինքն էլ իրականացնում նետումը, բայց հաջողության չի հասնում, Եսայանն է գնդակով, առաջ է շարժում Եսայանը, նրան դիմավորում է Սիմոնյանը, 3-ից կփորձի Հարություն Եսայանը և վրիպում է, դուրս է գալիս գնդակը դաշտից և կանոնների խախտում, խախտում է կանոնները Արամ Պապիկյանը, հենց ինքն է գնդակով, առաջ է շարժվում, փորձում է հասնել Մովսիսյանին, բայց չի հաջողվում, Փիլոյան փոխանցում է Սիմոնյանին, Սիմոնյանը թողնում է Թովմասյանին, ստանում է Փիլոյանը, փոխանցում Պապիկյան, 5 վայրկյան է մնում հարձակման ավարտին, 3-ից փորձում է Թովմասյանը և շատ գեղեցիկ հարձակման արդյունքում թիմը բերում է 3 միավոր, ավելի կոնկրետ Թովմասյանն է բերում 3 միավորը, Եսայանն է գնդակով, անցնում է Սիմոնյանին, փոխանցում է Դավեյանին, բայց չի կարողանում ֆիքսել գնդակը, Մելիքը գնդակով, Փիլոյանն է փոխանցում դեպի Հալաջյան և խլում է գնդակը, Կարեյանը ուղարկում հաջորդ կիսադաշտ, որտեղ օղակի տակից վրիպում է Եսայանը, Պապիկյան չի փորձում 3-ից, հիմա կփորձի և կարճ է նրա նետումը, վերցնում է գնդակը Դավեյանը, Եսայանն է գնդակով, շարժում է առաջ, անցնում է Սիմոնյանին, փոխանցում է Դավեյանին և չի հաշվում գնդակը, ոտքին էր դիպչել գնդակը, Կարեյան, ներողություն, Դադայան 3-ից անհաջող էր նետումը և հաջողվում է Դավեյանին օղակի տակից բերել 2 միավոր, Պապիկյանն է գնդակով, առաջ է շարժվում, խաբում է մրցակցին և ուր է ուղարկում Պապիկյանը գնդակը, շատ անհաջող փոխանցում նրա կողմից, ստանում է գնդակը Կարենը, առաջ է շարժվում, թողնում է Եսայանին, 3-ից կփորձի Հարություն Եսայանը և դուրս է գալիս գնդակն օղակից, Վահրամն է գնդակով, կփորձի միջինից, հաջող էր միջինը, Եսայանն է գնդակով, շարժվում է առաջ և բլոկ, Սիմոնյանն է գնդակով, 3-ից կփորձի և վրիպում է 3-ից Սիմոնյանը, Պապիկյանն է կրկին գնդակով, փոխանցում է դեպի Հալաջյան, բայց անհաջող էր փոխանցումը, փոփոխություն Ֆոքսի կազմում, Եսայանին փոխարինում է Ռադիկ Հայրապետյանը, Թովմասյանը գնդակով փոխանցում դեպի Պապիկյան, 3-ից չի փորձում Պապիկյանը, փորձում է փոխանցել Հալաջյանին, բայց խլում է գնդակը Ռադիկը, բայց շատ ուժեղ է Ռադիկի փոխանցումը և չի հասնում Դադայանը գնդակին, փոփոխում նաև Green Team-ի կազմում, Վահրամ Պապիկյանին փոխարինում է Վարազդատ Սարգսյանը, Թովմասյանն է գնդակով, նրա դիմաց պաշտպանվում է Դադայանը, ստանում է գնդակը Սարգսյանը, թողնում, ոչ, կրկին անհաջող էր դեպի Մանո, փոխանցումը Մովսիսյանն է գնդակով, առաջ է շարժվում Վարանդը և հաստակում տուգանք։ Խախտել էր կանոնները Փիլոյանը և տուգանային գծից երկու նետում կիրականացնի Մովսեսյանը։ Հաջող էր առաջինը, սենք ինչպիսին կլինի երկրորդը։ Եվ 2-ից 2 Վարանդի կողմից։ Սարգսյանն է գնդակով, առաջ է շարժվում Վարազատը, թողնում է Թովմասյանին։ Սիմոնյանն է գնդակով, Երեքից է փորձում Սիմոնյանը, բայց վրիպում Թովմասյանն է վերցնում ռիբաունդը և կրկին վրիպում Մոսիսյան առաջ ուղարկում է արագ, բայց վրիպում է Արտուր Վարդանյանը օղակի տակից, Սարգսյանը գնդակով միջինից է փորձում, բայց անհաջող, Վարանդն է գնդակով, շարժում է առաջ, սպասում է թիմակիցներին և ոտքին էր կպել գնդակը, փոփոխում Ֆոքսիսի կազմում, Վարանդին փոխարինում է Դավիթ Հովհաննիսյանը, Արթուրն է գնդակով, ստանում է գնդակը Դավիթը, երեքից չի փորձում, Դավիթը թողնում է Ռադիկին, Ռադիկն էլ թողնում է Դադայանին, կրկին Դավիթ, երեքից անմիջապես դաշտ մտնելուն պես, երեք միավոր Դավիթի կողմից, Թովմասյանն է գնդակով, շարժում է առաջ Թովմասյանը, թողնում Սարգսյանին, Փիլոյան, կրկին Սարգսյան, երեքից կարող է փորձել Արազատը, բայց չի փորձում Թովմասյան, միջինից կփորձի Թովմասյանը, անհաջող էր նետումը, Սարգսյանն է վերցնում գնդակը, բայց կրկին անհաջող էր նետումը, ստանում է, ոչ, խլում է գնդակը Փիլոյանը և կրկին վրիպում, փոփոխում կլինի Ֆոքսիսի կազմում, դաշտից հեռանում է Կարեն Դադայանը, դաշտ է մտնում Էդմոն Սարգսյանը։ Հայրապետյանն է գնդակով, փոխանցում է Դավեյանին, առաջ է շարժվում Դավեյանը և կանոնների խախտում կար, խախտել էր կանոնները Մանո Հալաջյանը։ Տուգանային գծից երկու նետում կիրականացնի Մելիքը։ Հաջող էր, այո, առաջինը հաջող էր, տեսնենք ինչպիսին կլինի երկրորդ նետումը։ Եվ դուրս է գալիս այս անգամ գնդակն օղակից, Մանոն է գնդակով, ուղարկում է մյուս կիսադաշտ դեպի Փիլոյան և ինչպիսի պաշտպանություն Դավիթի կողմից։ Դուրս է գալիս գնդակը Փիլոյանից, Ռադիկն է գնդակով, դիմավորում է նրան Սիմոնյանը, պահում է իր մոտ գնդակը Հայրապետյանը, երեքից կփորձի և անհաջող էր Հայրապետյանի փորձը։ Թովմասյան պաշտպանում է նրա դիմաց Էդմոնը, Սարգսյանը առաջ շարժվում, թողնում է Սիմոնյանին, Թովմասյան երեքից չի կարողանում փորձել, Մանոն է ստանում գնդակը, թողնում Սիմոնյանին և անհաջող էր Սիմոնյանի նետումը, վերցնում է գնդակը Թովմասյանը, փակում են Ֆոքսիսի բասկետբոլիստները Թովմասյանի և թույլ չեն տալիս հաջող նետում իրականացնել։ Դավեյանն է գնդակով, սպասում է թիմակիցներին, թողնում է Դավիթին, երեքից կփորձի Դավիթը և կրկին հաջող էր, երեքից Հովհաննիսյանի նետումը արդեն անընդմեջ։ Երրորդ, երեք միավորանոցով է հանդես գալիս Դավիթը և կանոնների խախտում կար, խախտում է Դավիթը, Սիմոնյանն է գնդակով փոխանցում դեպի Փիլոյան, Թովմասյան և անհաջող էր պատասխան։ Երեքը Դավեյանն է գնդակով, շարժվում է առաջ, թողնում է կրկին Դավիթին, այս անգամ չի փորձում Դավիթը և օղակի տակից երկու միավոր Վարդանյանի կողմից, շատ ճիշտ խաղացին Ֆոքսի բասկետբոլիստները միանց փոխանցելով։ Թովմասյանն է գնդակով և խախտում է կանոնները Էդմոնը։ Փիլոյան օղակի տակից փորձում է և հաջողության չի հասնում։ Մելիք Դավեյանն է առաջ ուղարկում գնդակը, ստանում է գնդակը Վարդանյանը և բերում է երկու միավորը թիմի համար։ Փիլոյանն է գնդակով, առաջ է շարժվում Փիլոյանը, փոխանցում է Հալաջյանին, Հալաջյանն էլ փորձում է փոխանցել Թովմասյանին, բայց խլում է գնդակը Էդմոնը և բերում է երկու միավորը։ Եվ րոպեական դադար կլինի Green Team-ի մոտ և կվերադառնանք մեկ րոպե անց։ Վերադառնում ենք րոպեական դադարից հետո։ Գնդակը Green Team-ինն է, Թովմասյանն է գնդակով, տեսնենք թե ինչպիսի ազդեցություն կունենա այս րոպեական դադարը թիմի համար։ Կարեյանն է գնդակով, փոխանցում է, փորձում է փոխանցել Հարությունին, բայց չի հաջողվում եւ օղակի տակից Վարդանյան ինչպիսի երկու միավոր է բերում թիմին։ Վարազդատն է գնդակով, փոխանցում է Թովմասյանին, 3-ից Թովմասյան անհաջող էր նետումը, Ռադիկն է վերցնում գնդակը, առաջ է շարժվում եւ կանոնների խախտում է արձանագրվում։ Կողքից գնդակը Ֆոքսինն է եւ փոփոխություն Ֆոքսի կազմում Արտուր Վարդանյանին եւ Մելիք Դավյանին փոխարինում են Կարեն Դադայանը եւ Հարություն Եսայանը։ Կարենն է ստանում գնդակը, փոխանցում է Եսայանին։ Առաջ է շարժվում Եսայանը եւ դուրս է գալիս գնդակը Green Team-ից։ Եսայանն է գնդակով, փոխանցում է Դավիթին եւ ավելորդ քայլ է արձանագրվում։ Թովմասյանն է գնդակով։ 3-ից է փորձում Լևոնը, բայց հաջողության չի հասնում։ Էդմոնն է վերցնում գնդակը, առաջ է ուղարկում, բայց չի հասնում Եսայանը գնդակին, շատ ուժեղ էր։ Պաշտպանություն տղեկ, պաշտպանություն չէ։ Սարգսյանն է գնդակով, դիմավորում է նրան Ռադիկը եւ շատ հեշտ երկու միավոր է վաստակում Սարգսյանը եւ մյուս կիսադաշտում ստանում է գնդակը Դավիթը, բայց անհաջող էր նրա նետումը եւ կանոնների խախտում, խախտում է կանոնները Էդմոն Սարգսյանը։ Կարեյանն է գնդակով, առաջ է շարժվում, փորձում է փոխանցել Հարությունին, բայց հաջողություն չի ունենում։ Եսայանն է վերցնում գնդակը, թողնում է Դավիթին եւ կրկին վրիպում է Դավիթը եւ տուգանային նետման հնարավորություն է ստանում Կարեն Դադայանը։ Խախտում է կանոնները Լևոն Ասլանյանը։ Եվ այսքանով ավարտվում է երրորդ քառորդը։ Հաշիվն է 47-27 օգուտ Ֆոքսիսի, արդեն 48 21 միավորի առավելությամբ Ֆոքսի բասկետբոլիստները շատ վստահ անցնում են դեպի չորրորդ քառորդ, տեսնենք ինչպիսին կլինի չորրորդ քառորդը։ Երկու թիմերի համար էլ վրիպում է երկրորդ նետումը Կարենը եւ կվերադառնանք արդեն քիչ անց դեպի չորրորդ քառորդ։ Մենք վերադարձանք չորրորդ քառորդ։ Գնդակը Ֆոքսիսինն է, գնդակով Հարություն Եսայանն է, անցնում է կիսադաշտի, Եսայանը նրան դիմավորում է։ Հարությունը 3-ից Դավիթն է անմիջապես փորձում, բայց անհաջող էր։ Թովմասյանն է գնդակով, փոխանցում է Սարգսյանին։ Հարություն փոխանցում է Կարեյանին, Ասլանյան թողնում է Սարգսյանին, առաջ է շարժվում Վարազդատը եւ բերում է երկու միավոր։ Եսայանն է գնդակով։ Առաջ է շարժվում Եսայանը։ 3-ից չի փորձում Եսայանը, փոխանցում է Մոսիսյանին, Մոսիսյանն է փորձելու 3-ից, բայց հաջողություն չի ունենում։ Դուրս է գալիս գնդակը Ֆոքսիսից։ Հարազատն է գնդակով, փոխանցում Թովմասյան։ Այդ փոխանցում կրկին Թովմասյանին և անհաջող էր։ Թովմասյանին նետում է Եսայանը գնդակով, առաջ է շարժվում Եսայանը և կորցնում է գնդակը, խլում է կրկին գնդակը Հայրապետյանը, փոխանցում է Մոսիսյանի և այս անգամ էլ խլում է գնդակը Սարգսյանը և Կարեյան անհաջող էր Կարեյանի նետումը և խախտել էր կանոնները Դավիթ Հովհաննիսյանը և կանգնում է, այո, շարունակելու է խաղը Կարեյանը։ Տեսնենք ինչպիսին կլինի տուգանային նետումները Կարեյանի։ Անհաջող էր Կարեյանի առաջինը, տեսնենք ինչպիսին կլինի երկրորդը։ Ոչ, անհաջող էր երկրորդ տուգանայինը նույնպես և կողքից գնդակը կրկին Green Team-ինն է։ Ստանում է գնդակահարությունը, թողնում է Կարեյանին Լևոն, փոխանցում դեպի Թովմասյան, ստանում է գնդակը Վարազդատը, անմիջապես երեքից նետում, բայց հաջողություն չի ունենում Թովմասյան, օղակի տակից դուրս է գալիս գնդակն օղակից և հարձակման հնարավորություն է ստանում Ֆոքսիսը, Դադայան օղակի տակից, այո, հաջող էր, փոխանցում է և նետում է Կարեյանը գնդակով, երեքից կփորձի և կարճ էր Կարենի նետումը, Դավիթն է գնդակով և կանոնների խախտում, խախտում է կանոնները Թովմասյանը և տուգանային գծից։ Նետում կիրականացնի Դավիթ Հովհաննիսյանը։ Ոչ սպորտային խախտում էր Թովմասյանի կողմից, անհաջող էր Հովհաննիսյանի առաջինը, տեսնենք ինչպիսին կլինի երկրորդը։ Երկրորդ նետումը նույնպես անհաջող էր և կողքից գնդակը Ֆոքսիսինն է։ Ստանում է Մոսիսյանը գնդակը։ Փոխանցում է Դադայանին, Դադայանն էլ թողնում է Հայրապետյանին, Եսայան երեքից կփորձի, անհաջող էր Եսայանի նետումը, Դադայան օղակի տակից վերցնում է գնդակը, թողնում է Մոսիսյանին, բայց հաջողություն չի ունենում երեքից Մոսիսյանը և օղակի տակից կրկին Կարեն Դադայան ավելացնում է երկու միավոր։ Թովմասյանն է գնդակով, փոխանցում է Փիլոյանին, առաջ է շարժվում Փիլոյանը, բայց անհաջող էր նրա նետումը։ Կարենն է փորձում խլել, բայց չի հաջողվում։ Կրկին Փիլոյան վերցնում է գնդակը, Վարազդատը փոխանցում Հարությունին և օղակի տակից վրիպում է Հարությունը։ Փոփոխում կլինի Ֆոքսիսի կազմում։ Դաշտից հեռանում է Դավիթ Հովհաննիսյանը, ինչպես նաև Հարություն Եսայանը, Ռադիկ Հայրապետյանը, դաշտ է մտնում Էդմոն Սարգսյանը, Մելիք Դավեյանը և Արթուր Վարդանյանը։ Դադայանը գնդակով, տեսնենք ինչպիսի հարձակում կկազմակերպի թիմի համար, առաջ է շարժվում Դադայանը, փոխանցում է Մոսիսյանին, Մելիք Դավեյան, երեքից վրիպում է Մելիքը, Թովմասյանը գնդակով, շարժվում է առաջ, փոխանցում Փիլոյան, Հարություն և բերում է երկու միավոր թիմի համար Հարությունը հաշիվը դարձնելով 31-ի, հաշիվն 31-52 օգուտ Ֆոքսիսի, 6 րոպե է մնում խաղի ավարտին, Դադայանն է գնդակով, օգնում է նրան Արտուր Վարդանյանը, փորձում է Դավեյանը փոխանցել Վարդանյանին, բայց չի հաջողվում։ Գնդակը կրկին Ֆոքսիսինն է, ստանում է Դավեյանը, գնդակը թողնում է Վարդանյանին։ Վարդանյանը հենց ինքն է փորձում, բայց հաջողության չի հասնում։ Էդմոնն է խլում գնդակը, փոխանցում է Վարդանյանի, Վարդանյանն էլ թողնում է Մելիք Դավեյանի եւ ինչպիսի ֆեյք, բայց հաջողության չի հասնում օղակի տակից։ Դավեյանը անհաջող էր նաեւ Կարենի նետումը։ Հարազատն է գնդակով, նրա դիմաց պաշտպանություն է ցույց տալիս։ Դավեյանը գնդակով Սարգսյանն է, առաջ է շարժում, Էդմոնը միայնակ փորձում է փոխանցել, բայց չկար ոչ ոք թիմակիցներից իր առջև։ Փիլոյան 3-ից անհաջող էր փորձը Փիլոյանի, Վարանդն է գնդակով, շարժում է առաջ Մովսիսյանը, միայնակ է փորձելու եւ Էնդոան վաստակել չի հաջողում Մովսիսյանին, բայց երկու տուգանային նետում կիրականացնի, փոփոխում Green Team-ի կազմում, դաշտ է մտնում Երանյանը եւ Պապիկյանը։ Մովսիսյանը միջինից կփորձի, ներողություն, տուգանայինից եւ հաջող էր առաջին տուգանայինը։ Երկուսից մեկ Մովսիսյանի կողմից։ Պապիկյանն է գնդակով, նրան դիմավորում է Էդմոնը։ Փոխանցում է Պապիկյանը Թովմասյանին, 3-ից հաջող էր Թովմասյանի նետումը։ Դադայանն է գնդակով, անցնում է կիսադաշտը Կարենը, փոխանցում է Մովսիսյանին, օգնության է հասնում Կարենը, ստանում է գնդակը, փոխանցում դեպի Վարդանյան, Վարդանյանն է թողնում է Դավեյանի, 3-ից չի փորձում Մելիքը, բայց կարող էր, Մովսիսյանը կփորձի եւ հաջող է։ Վարանդի նետումը բերում է 3 միավոր, հաշիվը դարձնելով 56-ի։ Թովմասյանն է գնդակով, 3-ից պատասխանում է Թովմասյանը, Վարանդն է գնդակով, առաջ է շարժում, նրան դիմավորում է Պապիկյանը։ Մովսիսյան 3-ից կփորձի, այս անգամ անհաջող էր նետումը, պայքարում է Վարդանյանը գնդակի համար եւ օղակի տակից 2 միավոր է ավելացնում։ Պապիկյան փոխանցում է դեպի Երանյան, ստանում է Պապիկյանը գնդակը եւ բերում է 2 միավոր, ազատ էին թողել Ֆոքսիսի բասկետբոլիստները։ Այդ հատվածը եւ օգտվելով առիթից Պապիկյանը կարողանում է հաջողության հասնել Դադայան եւ 2 միավոր Դադայանի կողմից։ Պապիկյանը գնդակով եւ հարձակվողական տուգանք Պապիկյանից եւ time-out, կրկին րոպեական դադար Green Team-ի կողմից։ Այո, կվերադառնանք 1 րոպե անց։ Եվ այժմ տեսնում ենք չորրորդ քառորդի վերջի 2 րոպեները։ Այո, 2 րոպե է մնում չորրորդ քառորդի ավարտին, վերադառնում ենք time-out-ից հետո։ Գնդակով Ֆոքսիսի բասկետբոլիստներն են։ Սարգսյանը գնդակով, Առաջ է շարժվում Էդմոնը եւ միայնակ, այո, բերում է 2 միավոր։ Սարգսյանը, Պապիկյան առաջ է ուղարկում դեպի Հալաջյան, ստանում է գնդակ Հալաջյանը, Երանյան 3-ից վրիպում է Երանյանը, Դավիթն է գնդակով փոխանցում դեպի Արտուր Վարդանյան, շարժում է առաջ, Արտուրը փոխանցում է Էդմոնին եւ անհաջող էր Էդմոնի փոխանցումը, վերցնում է Հալաջյանը գնդակը եւ օղակի տակից նույնպես վրիպում։ Մովսիսյանն է գնդակով, փոխանցում է Դավիթին, ինչպիսի նետում Հովհաննիսյանի կողմից։ Բերում է 2 միավոր։ Հիմի համար Պապիկյան խաբում է մրցակցին, փոխանցում դեպի Ալաջան Ասլանյանը վրիպում 3-ից, Կարեյանն է գնդակով, պայքարում է Էդմոնը գնդակի համար, բայց պահում է իր մոտ։ Կարեյանը գնդակը թողնում է Պապիկյանին, 3-ից վրիպում է Պապիկյանը, ինչպես նաև Երանյանը, կրկին Պապիկյանը գնդակով միջինից կփորձի, այս անգամ հաջող էր Պապիկյանի նետումը։ Մոսիսյանը գնդակով, հաշիվն է 41-64, 1 րոպե է մնում խաղի ավարտին։ Պապիկյանն է կրկին գնդակով, առաջ է շարժվում, փոխանցում է Կարեյանի եւ օղակի տակից վրիպում է Կարեյանը եւ գնդակն անցնում է Ֆոքսիսին։ Էդմոնն է գնդակով, փոխանցում է Վարդանյանին։ Վարդանյանն էլ նկատել էր օղակի տակ Մոսիսյանին եւ խլում է գնդակը, Լևոնը փոխանցում է Ասլանյան, ներողություն, Պապիկյանի, բայց կորցնում է գնդակը Պապիկյանը, Մոսիսյան, 3-ից կփորձի Մոսիսյանը, անհաջող էր այս անգամ նրա նետումը։ Կարեյանն է խլում գնդակը, փոխանցում Ասլանյանի, Երանյան, 3-ից կփորձի Երանյանը եւ անհաջող էր նրա փորձը, Կարեյանն է գնդակով, 3-ից չի փորձում։ Պապիկյանը թողնում է Ասլանյանին, միջինից հաջող էր Լևոնի նետումը։ Դավեյան փոխանցում է Մոսիսյանին, 20 վայրկյան է մնում եւ այսքանով ավարտվում է Foxes Green Team հանդիպումը, հաշիվն է 64-43 օգուտ Foxes-ի բասկետբոլիստների։ Շնորհակալություն, որ դիտեցիք այս հանդիպումը։ Այսքանով, այսքանը։